Վերջին տարիներին Հայաստանում մեծածավալ շինաշխատանքներ կարծես թե չեն իրականացվում, ոլորտը կաղում է պայմանավորված մի քանի գործոններով, դրանցից գլխավորը ներդրումների բացակայությունն է, սա մեծ հաշվով ընդհանուր պատկեր կազմելու համար։ Առանձին դեպքերում, սակայն, բարեբախտաբար ամեն ինչ կարգին է, Տաշիր բարեգործական հիմնադրամի տրամադրած միջոցներով շարունակվում է Վանաձորի բժշկական կենտրոնին կից ծննդատան շինարարությունը։ Կարծես 3 էր ամայի տարածություն, հողային աշխատանքներ ու հույս, որ Լոռումարս կենտրոնը վերջապես կունենա մայրացող հայուհին ներին արժանի ծննդատուն։ Վանաձորի ծննդատան մասին կլռենք, այնտեղ մեղմ ասած գրեթե ոչինչ չի համապատասխանում ստանդարտներին, ավելին շատ հեռու է համապատասխան լինելուց։ Խոսքն իհարկե շենքային պայմանների մասին է։ Այս դեպքում էլ անտարբեր չմնացին Սամվել և Կարեն Կարապետյանները, արդյունքը արդեն կանգուն շենքն է և շինարարի խոստումը, որ կառույցը պետք է համապատասխանի անհրաժեշտ բոլոր չափորոշիչներին։ Դրա համար Կարապետյանների ընտանիքի ներդրումը կբավականացնի ու դեռ ավելին։ Լոռումարզում առողջապահության ոլորտի գլխավոր Պաշտոնյան չի թաքցնում ուրախությունը։ Խնդիր նորակարգային էր, պահանջվող լուծումը պետք է հրատապ լիներ։ Խիստ անհրաժեշտություն առաջացավ, որպեսզի Վանաձոր քաղաքում կառուցվի նոր ծննդատան մասնաշենք, այսինքն նոր բժշկական կենտրոն, դրանից նաև ծննդատան, որի կազմում նաև ծննդատան մասնաշենք, և ծրագրերի քննարկման ժամանակ կառավարությունում Կարապետյան ընտանիքի կողմից առաջարկություն արվեց և հետագայում իրականություն դարձավ Վանաձորի բժշկական կենտրոնի ծննդատան մասնաշենքի շինարարության աշխատանքները, ողջ գումարը ծննդատան մասնաշենքի և շինարարության և հագեցման և բժշկական սարքավորումներով հագեցման գումարը տրամադրվում է Կարապետյան ընտանիքի կողմից։ Դա բավականին մեծ հայրենասնվեր աշխատանք էր, որ իրականացվում է այսօր Լոռու մարզում։ Ծննդատան շինարարությունն ավարտական փուլում է առողջապահության ոլորտի ներկայացուցիչները ամենօրյա ուշադրության կենտրոնում են պահում ընթացքը, ուրախանում ամեն դրվող քարի ու մայրացող կանանց գալիքի համար։ Երբ որ պատրաստ կլինի ծննդատան մասնաշենքը, մենք կտեսնենք ինչ գեղեցիկ աշխատանք է և ինչ գեղեցիկ կառույց է դալինելու, և հիմնական շինարական աշխատանքների մասը արդեն ավարտական փուլ ունում են։ Ես համոզված եմ, որ հաջորդ տարի արդեն ծննդատան մասնաշենքը վերջնականապես պատրաստ կլինի։ Դժվար է պատկերացնել, թե Կարեն և Սամվել Կարապետյանների տրամադրած միջոցներով կառուցվող ծննդատանը քանի երեխա լույս աշխարհ կգա։ Եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ այս ծննդատունը կծառայի նաև Մարս կենտրոնի հարակից համայնքներին, կարելի է ենթադրություններ անել, բայց դա թողնենք պայծառատեսներին։ Կարևորը, որ նորածինները լինեն առողջ ու դառնան պիտանի զավակներ Հայաստանի համար, օրինակ ինչպես այն զավակները, ովքեր աշխատանքով են ապահովվել և կառուցում են ծննդատունը, նրանք իրենց աշխատանքով այսօր իրենց ընտանիքներն են պահում և գիտեն, որ որդիներ, թորներ ու ծորներ են կյանք ստանալու այստեղ, իրենք էլ կգան տեսակցության ու բժիշկը կասի, որ ներս մտնել չի կարելի, իրենց կառուցած շենքի բակում կկանգնեն, երեխային հեռվից կտեսնեն ու էլ ոչինչ, դա էլ հենց գուցե ամենամեծ երջանկությունն է։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Տաշիր բարեգործական։